Սեց հանդիպումը ծանոթանանք թիմերի մեկներ։ Ռեսկո! Ռեսկո! Դավիդյան։ Եվ ոչինչ չկա, մաքուր է խելել գնդակը Էրիկ Վարդանյանը, մնում է գնդակը Վարդանյան, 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 փոխանցում է դեպի Պետրոսյանը, վտանգավոր է արված և գնդակը դարպասում է գոլ, գոլ 1-0, երկու Էրիկները ստեղծեցին այս գրոը, և գոլը, երկրորդ գնդակը Էրիկ Պետրոսյանի, Սունիքի կազմում, երկու խաղանց մեջ գոլ է այնակի դառնում Պետրոսյանը. Ես, ինչ է սա, 11 մետրանուց, կարմիր քարտ, ուղեղ կարմիր է վաստակում Դավիթ Փարամոզյանը, ուշադրություն, արված, պավ մեր դարպասապա, բայց Սուրեն Առաքելյանը գրավում է դարպասը երկրորդ փորձից, 2-0, 2-0, Ասատրյան, շատ լավ փոխանցում էր Փարամոզյանից դեպի Առաքելյանը, Առաքելյանը տուգանային հրապարակում է փոխանցում, ստացվեց փոխանցումը, և ես մեկը, Գրիգորյան, արված գոլ, Էդգար Գրիգորյանը, Կապանյան, գրոյի շրջանակում, Անտրոպով, սխալվում է Անտրոպովը, Գրիգորյան, շարժում է առաջ Գրիգորյանը, փոխանցում Փարամոզյանին, Փարամոզյան մշակում է գնդակը, մտնում է տուգանային հրապարակ, հարվածում է և գոլ, գոլ, 4-0, Դավիթ Փարամոզյանը խփում է այս խաղի 4 գոլը,